2019 թվականի հունվար-օգոստոս ամիսներին 2018-ի նույն ժամանակահատվածի համեմատ ԱՊՀ երկրներ արտահանվող ապրանքների ծավալը ավելացել է 7.2%-ով, իսկ դեպի ԵՄ երկրներ արտահանումը նվազել է 18.8%։ Այլ երկրներ արտահանվող ապրանքների ծավալները ավելացել են 23%-ով, դեպի ԵԱՏՄ արտահանվող ապրանքների ծավալներն աճել են 6%-ով։ Ընդ որում, դեպի Ղրղստան արտահանման ծավալն ավելացել է 4.2 անգամ, իսկ Հայաստանից Ղազախստան արտահանման ծավալը կրճատվել է 53.2%-ով։ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության տեսակարար կշռում այս տարվա 8 ամիսներին ԵԱՏՄ անդամ երկրների հետ առևտրի ծավալը կազմել է 28%, ԵՄ անդամ երկրների հետ առևտրի ծավալը 21.8%, այլ երկրների հետ առևտրի ծավալը 47.7%։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի նիստում որոշում է կայացվել 2020 թվականի հունվարի 1-ից փոխհատուցել նաև 1998 թվականից հետո տեղի ունեցած դեպքերը։ Մինչև այժմ փոխհատուցումը տարածվում էր մինչև 2008 թվականը տեղի ունեցած դեպքերի վրա։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով գործազրկության մակարդակը 2019-ի երկրորդ եռամսյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 2.6%-ով, կազմելով 17.7%, իսկ զբաղվածության մակարդակը բարձրացել է 1.6%, կազմելով 47.9%։ 2011 թվականից ի վեր Հայաստանում առաջին անգամ հացի արտադրությունն աճել է աճ արձանագրել 2019 թվականի հունվար-օգոստոսին հացի արտադրության ծավալը նախորդ տարվա համեմատ ավելացել է շուրջ 4200 տոննայով կամ 2.4%-ով, կազմելով 182.200 տոննա։ 2019-ի հունվար-օգոստոս ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ խաղողի, գինու և շամպայնի արտադրության ծավալները աճել են 38%-ով։ Համաշխարհային բանկի կանխատեսումների համաձայն Հայաստանում տնտեսական աճը 2019-20 և 21 թվականներին կկազմի համապատասխանաբար 5.5, 5.1, 5.2%. 2017 թվականին արված կանխատեսումների համաձայն 2019-ին սպասվում էր ընդամենը 3.2% տնտեսական աճ, իսկ 2018-ին արված կանխատեսումների համաձայն 4% աճ. 2019-ի կանխատեսումները բարելավել են 1.2%-ով։ Համաշխարհային տնտեսական համաժողովը հրապարակել է 2019 համաշխարհային մրցունակության զեկույցը, որի համաձայն Հայաստանը 1.4 միավորով բարելավել է իր մրցունակության համաթիվը, ինչի արդյունքում 1 հորիզոնականով առաջ է անցել նախորդ տարվա դասակարգման համեմատ։ Բարելավման արդյունքում Հայաստանը 141 երկրների շարքում զբաղեցրել է 69-րդ հորիզոնականը։ Համաշխարհային մրցունակության համաթվով Հայաստանին մոտ գտնվող երկրներն են Վիետնամը, Հնդկաստանը, Հորդանանը և Բրազիլիան։ Այս շաբաթվա թվերն այսքանն էին, բայց հիշեք, կյանքը վիճակագրություն չէ։